Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ Ադրբեջանին զսպող լուրջ գործոնների, նոր մոտալուտ պատերազմի և աշխարհի դիրքի մասին այսօր խոսելու եմ քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Մնացեք մեզ հետ, նա մեծ ասելիքով եկել։ Եվ ես առաջ անգամ ձեր եթերում կասեմ, Արցախի ղեկավարությունը վաճառեց Արցախը։ Սա երկչոտություն էր Արայիկ Հարությունյանի կողմից, նա փախավ դասալիքի նման։ Նա փախավ, թե նրան փախցրի։ Անգամ եթե նա իր կյանքը կորցներ այդ պաշտոնում, պետք է մնար։ Իսկ այդ ֆիգուրներին Արցախում ով էր ղեկավարում։ Ռուսաստանը։ Ռուսաստան, Թուրքիա, այդ պորտալարը անկախտելի է։ Շատ խորը ճգնաժամի մեջ է Թուրքիան, ֆինանսատնտեսական։ Կամ պետք է պահենք Սյունիքը, կամ երկրորդ հայոց ցեղասպանությունն է լինում։ Հողը ժողովրդինն է, էմի տվեք, հայ ժողովուրդը, կռվող ժողովուրդը, այնպիսի երկիր կառուցեինք, որ դա լիներ վրեժը մեր ցեղասպանության համար։ Կորուսվածը նորից կարող ենք հետ բերել։ Բարձր պարոն Սիմոնյան, բարձր ձեզ։ Այսօրվա հայը որքանով է գիտակցում եւ իր ըմբռնելու տիրույթում հասկանում, մենք այսօր առանց Արցախ ենք ապրում կոնկրետ։ Այսօրվա հայը ընտելացել է այս ուղղության հետ։ Կա մի զանգված, որը իմիջայլոց է վերաբերում նման հարցերին։ Սա տեղեկատվության պակասով կարող է պայմանավորված լինի, բայց այն մարդիկ, ովքեր խորհրդության անվտանգային համակարգերը ուսումնասիրում են, չլինելով անգամ մասնագետ։ Որտե՞ղ մենք գիտենք այնքան քաղաքականացված է մեր հանրույթը։ Դժվար է պատկերացնել մի հասուն ընտանիք պահող անձնավորություն, որ խորասուզված չլինի անվտանգային համակարգին, որտեղ ընտանիք է պահում Հայաստանի Հանրապետությունում, եւ մարդիկ բացահայտել են իրենց համար, որ արի ու տես Լեռնային Ղարաբաղը որպես այդպիսին, որպես ֆիզիկա աշխարհագրական տարածք, անվտանգային մեծ չափաբաժին էր պարունակում հենց Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Հենց Հայաստանի Հանրապետության։ Կարտեսակետ, որ Արցախը տանք պրծնենք, այդ ամիցված հողում մենք զոհեր ենք տալիս միայն, որովհետև հասկացան, որ Արցախից հետո կգար Սյունիքը տանք պրծնենքը, հետո Գեղարքունիքը տանք պրծնենքը, հետո ի վերջո ամեն ինչ տանք պրծնենք։ Ու այդ օրն է եկել, չէ՞ կարծում։ Չէ, կարծում եմ, որ վերարժևորվում ենք։ Վերարժևորվում ենք։ Արցախով հասկացան, որ ամեն ինչ տալիս ենք։ Ադրբեջանը անկլավներն է ցանկանում, 8 գյուղեր է պահանջում, հողորտում, խաղաղության պայմանագիր է պահանջում։ Ես մի բան կարող եմ ասել, հղելով բոլորին ուղակի։ Հողը ինչ որ մեկինը չէ, որ ինչ որ մեկը դա կարողանա տա, անգամ եթե դա երկրի ղեկավարն է։ Հողը ժողովրդինն է, էմի տվեք։ Բայց ինչպես ստացվեց մեր աչքի առջև 21-րդ դարում հաշված ռոպեների ընթացքում։ Տվեցին հողը, դուրս եկան բոլորը ընտեղից։ Ինչու՞։ Որովհետև նախ երկու պատճառ եմ ես այդպես։ Ինչու՞ տվեց Արցախցին իր հողից նման հերձևով, միթե հնարավոր էր։ Չէ, Արցախցին ոչ թե հողից կտրվեց, Արցախցին այդ տենչով ապրելու է ու լինելու է, Արցախցուն գցեց իր ռազմական ղեկավարությունը։ Մեկ գրչով Արցախցուն կտրեցին Սուրբ հողից։ Գցեցին ժողովրդին։ Հիմա ես ասեմ ինչպես դա եղավ։ Ինչու՞ մեկ ժողովրդին որ գցեցին այդ գցողը, այդ ժողովրդի ծոցից ելածը չէր։ Այո, հենց դա եմ ասում, որ մենք ռազմավարական ընտրանի չենք կայացրել։ Հիմա հիշում եք, չէ՞, որ Արայիկ Հարությունյանը բանտում նստած, Բաքվի բանտի Արայիկ Հարությունյանի մասին է խոսքը, այդ Բաքվի բանտում նստած Արայիկ Հարությունյանը։ Երբ որ Արցախի յուղեր էր այցելում, մարդիկ ինչ էին ասում։ Երաշխիք տվեք, որ մեր կողքին եք։ Արցախցին կռվող ժողովուրդ է, եւ ոչ միայն, մենք բոլորս հայ ժողովուրդը կռվող ժողովուրդ է, որովհետեւ այնքան է ամեն ինչ խառնվել։ Հիմա Երևանում Սասունցիներ, Մշեցիներ, Էրզրումցիներ, Տավուշցիներ, Գյումրեցիներ, դժվար թե Երևանում Կարմիր բլուրից մնացած մի ընտանիք գտնեք, կամ Թեյշեբանից մնացած եւ այլն։ Բոլորը խառնուրդ են, չէ՞։ Մենք այնպես կոմպակտ բնակվող ինչ որ հանրույթներ ունենք հայ ժողովրդի համատեքստում, այս ցեղասպանությունից հետո բոլորը խառնվել են, չէ՞։ Նշանակում է, որ բոլորը կռվող, կռվելու ջիղ ունեն, բայց մի խնդիր կա, որ ղեկավարությունը կանգնած լինել ժողովրդի կողքին։ Չկանգնեցին, վաճառեցին Արցախի ղեկավարությունը, վաճառեց Արցախը։ Այդ Չարամանյանն էր, որ Եվլախում ստորագրում էր մի փաստաթուղթ, որտեղ ակնհայտ կեղծիք կար, որը հիմք կարող էր հանդիսանալ Ադրբեջանի համար, ռազմական գործողություններ սկսել Հայաստանի Հանրապետության հանդեպ։ Բացի այդ, որ այդքան էլ փաստաթուղթ չի ստորագրել։ Չէ, ստորագրել է, բայց այդտեղ մի խնդիր կա։ Բայց իր խոսքը լսեցիք, ինչ ասաց։ Ինքը իր խոսքը ես չեմ գնահատում որպես ճշմարտության վերին ինստանցիա։ Ասում եք, դուք տեսել եք, որ ես ինչ-որ մի բան եմ ստորագրել։
Եթե Ռուսաստանի Դաշնությունը եւ Ադրբեջանը ասում են նման թուղթ կա, նման թուղթ կարող է լինել։ Այստեղ այլ խնդիր, որ անգամ ամենալեգիտիմ իշխանությունը, անգամ եթե նա ընտրված լիներ համապետական ընտրություններով, իզորու չի համաժողովրդական հանրաքվեն անվավեր համարել։ Այսինքն դա սահմանադրական կարգի տապալում է կոնկրետ ժողովրդի իշխանության բռնազավթում։ Արցախում տեղի ունեցավ ժողովրդի իշխանության բռնազավթում եւ ի հեճուկը ժողովրդի ինքնապաշտպանական իրողությունների սպասարկման սպասարկվեց թշնամու իրողությունները։ Ինչպես է գնահատում այն հանգամանքը, որ Շահրամանյանը նշանակվեց նախագահ եւ հաշված օրերի ընթացքում տեղի ունեցավ բռնազավթեցին իշխանությունը։ Սա պլան էր։ Սա երկչոտություն էր Արայիկ Հարությունյանի կողմից, նա փախավ դասալիքի նման։ Նա փախավ, թե նրան փախցրին։ Լուրջ մարդը կմնար, գիտեք ինչ, այսպիսի մի բան ասեմ։ Ուներ հնարավորություն մնալու։ Անգամ եթե նա իր կյանքը կորցներ այդ պաշտոնում, պետք է մնար։ Իսկ այդ ֆիգուրներին Արցախում ով էր ղեկավարում։ Ռուսաստանը։ Ռուսական կամքն էր այնտեղ տիրում։ Նրանք հավատացած էին, որ Ռուսաստանը երբևիցե դուրս չի գալու այնտեղից եւ նրանք մնալու են այնտեղ ապրելու, որտեղ հայտնվեցին Բաքվի բանտում։ Այսինքն տորթով դիմավորեցինք։ Չէ, Արցախի ժողովրդին ես չեմ մեղադրում։ Արցախի ժողովուրդը առհասարակ հասարակ քաղաքացիներին մեղադրել պետք չի, որտեղ հասարակ քաղաքացիների Չէ, հասարակ քաղաքացու մասին չի խոսքը, Գուրգեն ջան։ Խոսքը նրա մասին է, որ Ռուսաստանի նկատմամբ ինչպիսի վերաբերմունք ցուցաբերեցինք, չիմանալով Ռուսաստանը ինչ լավ էլ գիտեինք, չտեսնելու էինք տալիս։ Մոռացել եք, որ Երևանի 88-ին Այսինքն լավ էլ գիտեինք, սենց տորթով, ռուսական դրոշներով, այդ քաղաքացիներն էին տորթով, ռուսական դրոշներով քաղաքացիներին, քաղաքացիների կամքը ու քաղաքացիների էմոցիաների վրա կարելի է խաղալ, տեխնոլոգիաներ կան։ Իշխանությունները տապալեցին։ Բայց հիշում եք, անկախացման ժամանակահատվածում, երբ որ Բաքվի եւ Սումգայիթի ջարդերը տեղի ունեցան, նկարները կան, հետաքրքրվողները կարող են գտնել։ Այդ մեծ պաստառ էր, որի վրա գրված էր Բաքու պլյուս Մոսկվա ռավնյայցը Սումգայիթ։ Այսինքն այն ժամանակ էլ գիտեին, միշտ էլ իմացել ենք, բայց այս հավկուրության իրողությունը պայմանավորված է, ես էլ եմ կրկնում, Հայաստանում իշխանությունը բռնազավթվել էր եւ դա սկսվեց 96 թվականից սկսած։ Առաջին նախագահը առաջին ընտրություններում ընտրվեց լիարժեք ժողովրդի կամքով, 96 թվականից սկսած բռնազավթվեց ժողովրդի իշխանությունը, որտեղ 96 թվականին առաջին նախագահը չէր ընտրվել, բայց մնաց նախագահ։ Այնուհետև նա հրաժարական տվեց, գնաց, հստակ իմանալով, որ նա արդեն ընտրակեղծիքների լցոնումների ինստիտուտն էր ձևավորվել այդ իրողություններում։ Լցոնումների ինստիտուտը, երբ որ լցնում էին ուղղակի այդ ընտրա բունկերների մեջ։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը շրջանառության դրեց կարուսելի մեթոդը, որտեվ նրանք ընտրված չէին, նրանք բռնազավթած իշխանություն էին, իշխանությունը բռնազավթված էր ժողովրդից 96 թվականից։ Այսինքն ձեր խոսքից կարելի է եզրակացնել, որ նոր անկախ հանրապետության ժամանակահատվածում Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև այսօր Լևոն Տեր-Պետրոսյանի երկրորդ նստաշրջանից սկսած, առաջինում չէ, երկրորդ նստաշրջանից սկսած մինչև այսօր, մինչև այսօր չէ, մինչև 2018 թվականը, 18 թվականին կրկին համազգային կամքը տիրեց։ Այսօր բանը փոխվել։ Ոչ, որովհետև չկարողացան կապիտալիզացնել։ Հեղափոխությունը տեղի ունեցավ, հեղափոխության արդյունքը նշանակում, որ նախկինի շարունակությունը չէ սա։ Տրամաբանությունը շարունակվում է որոշ բաներում, բայց Հայաստանի Հանրապետությունը դարձավ ժողովրդավարություն, մենք շանս վաստակեցինք։ Այդ ժողովրդավարության բաստիոնին դուք հավատո՞ւմ եք։ Հավատանք չհավատանք, դա Freedom House-ի ցուցանիշներ է եւ աշխարհը ռազմավարությունն է դրա համատեսում։ Այդ կառույցը ով է ղեկավարում ազգությամբ։ Կապ չունի, Freedom House-ը ընդունելի է եւ ընդ որում ես ձեզ ասեմ, think tank կենտրոնների տված զեկույցներով քաղաքականություն է արարվում, անկախ նրանից թե ով է ղեկավարում։ Քաղաքականություն է արարվում 21-րդ դարում այդ ժողովրդավարության ջատագովները եւ հիմնադիրները հավկուրությամբ, ձեր բառով հարցնեմ, հավկուրությամբ, թե աչքերը կապել էին, թե ինչ էին անում, որ Արցախում 21-րդ դարում մեր ու մանուկ մորթում էին, ու այսօր էլ այդ ժողովրդավարության բաստիոն համարվող շատ-շատ ժողովուրդներ նայում են, մասնակից են Պաղեստին-Իսրայել պատերազմին։ Հիմա տեսեք, շատ հակասականներից անդին պետք է փաստենք, որ աշխարհի հզորները առաջնորդվում են իրենց ռազմական շահերով, նրանք հեգնած ունեն, թե որտեղ ուզում են մորթել։ Չէ, զուտ բար չի, դա արժե համակարգ է, բայց ժողովրդավարությունները ծառայում են այդ արժե համակարգը հիմնադրած ժողովուրդների ազգային շահերին։ Այստեղից եզրակացություն, որ այդքան էլ բարոյական չի այդ ժողովրդավարությունը։ Եվ առհասարակ բարոյականության ճգնաժամ է ամբողջ աշխարհում, ես համար դա նորություն է, բայց մենք հպարտանում ենք, որ ժողովրդավարության բաստիոն ենք։
Որովհետև ժողովրդավարությունը մեր գոյութենական հիմնախնդիրը լուծեց այս իրողություններով։ Իսկ ժողովրդական ժողովրդավարական բաստիոն ասելով հայի հայի կենսաձևի մեջ դեպի դրական է, ի՞նչն է փոխվել։ Ալբերտ Ստեփանյան Հայաստանի Արտաշեսյանների ժամանակահատվածում, որ ընթերցենք, կտեսնենք մի հիպոթեզ, որ Արտաշես Բարեպաշտը հայոց պետականության բարակփոխումների համատեքստում ներմուծեց հելենիստական մշակույթ, այդ թվում ժողովրդավարություն։ Ժողովրդավարությունը մեզ մոտ 2000-ամյա պատմություն ունի։ Մենք միշտ ապստամբել ենք երկաթե բռունցքի առաջ, բռնատերությունների դեմ, ժողովրդավարությունը մեր մաշկի գույնն է, ինչու՞, որտեղ բոլոր հայերը անհատականություն են։ Անհատականությունների հասարակությունում դուք չեք կարա ստեղծեք կենտրոնաձիգ ուղղահայաց բիրտ իշխանական մոդել, որը անընդհատ կկառավարի այդ հասարակությանը։ Դրա համար անկեղծ լինենք եւ ասենք, որ ժողովրդավարության հարցում այդքան էլ կայացած չեն։ Մենք ժողովրդավարություն ենք, բայց մեր մոտ ժողովրդավարությունը ինստիտուցիոնալիզացված չի միջև վերջ։ Մենք համարվում ենք, որտեղ են տարական բանը ժողովրդավարության համար, որը որ պետք է լինի, ապահովում ենք, դա ընտրություններն են։ Բայց ես դες այդ համաձայն եմ, որ ժողովրդավարությունը մեզ մոտ կայացած չի։ Մենք ժողովրդավարական անցման մեջ ենք գտնվում, համարվում ենք որպես ժողովրդավարական պետություն, բայց կայացող ժողովրդավարություն։ Այդ անցումը, հարգելի Գուրգեն, որքան կտևի։ Կախված է ռազմաքաղաքական ընտրանուց։ Ես համարում եմ ներկայիս իշխանություններին անցումային կամուրջ, նրանց հետո ով կգա դրանից է կախված։ Լավ, շատ լավ գիտենք, որ Սյունիքը աշխարհակաղակական որոշում է կոնկրետ, այո, ռազմավարական նշանակություն ունի, այո, ու Սյունիքի վերաբերյալ որոշումները այնպես չի, որ Բաքվում են կայացվում։ Իրենք իրենց մասով Բաքվում կայացնում են, Մոսկվան իր մասով է կայացնում, մենք մեր մասով ենք կայացնում։ Գլխավոր մասը որտեղ է կայացվում։ Այն էական մասը մեզանում։ Մենք պետք է պաշտպանենք Սյունիքը։ Մենք պետք է պաշտպանենք Սյունիքը, դա չի քննարկվում։ Բայց աշխարհակաղակական առումով որտեղ է կայացվում Սյունիքի քաղաքական որոշումը։ Գիտեք, քաղաքականության մեջ այսպիսի մի աքսիոմատիկ ճշմարտություն կա. անգամ գերտերությունների կամքը եւ հնարավորությունները միևնույնն է գալիս բախվում են ֆիզիկապես այդ տարածքների վրա բնակվող ժողովրդի կամքին։ Փորձը ցույց տվեց, որ այդ բախումը մեզ համար ցավոտ եղավ Արցախի համար։ Մենք չպահեցինք Արցախը, չկռվեցինք Արցախի համար, հարգելի։ Նույն ձևով այդ բանաձևը կարելի է օգտագործել Սյունիքի համար։ Այո, եթե կռվենք, Սյունիքը մեզանից ոչ մեկ չի փոքի։ Հիմա հարց է առաջանում. մենք կռվելու ենք Սյունիքի համար, թե արդեն կայացվել է մեծ գերտերությունների որոշումը։ Ինչ որոշում Ադրբեջանի ձեռքով հասնելու են իրենց նպատակին։ Չեն հասնի։ Ինչ որոշում էլ կայացնեն, բախվելու է մեր կամքին։ Ես կարծում եմ, որ մենք հարուստ ընտրություն չունենք։ Կամ պետք է պահենք Սյունիքը, կամ երկրորդ հայոց ցեղասպանությունն է լինում։ Այսօրվա հայը դա գիտակցում է։ Ես կարծում եմ, այո։ Ես կարծում եմ, այո։ Եվ շատ ու շատ ավելի տենդենս եմ տեսնում, որ մարդիկ սկսել են հավասարարժեք իրողությունները գնահատել եւ տեսնել, որտեվ նախ սա կապված է նաեւ մարդկանց հետաքրքրասիրությամբ, արձագանքներով, համանման տեսակետների ասողների շուրջ համախմբվելով, սա շոշափելի է։ Հանրային կարծիքը ակնհայտ է։ Ես կարծում եմ գիտակցում են։ Այսօրվա հային ով է խանգարում եւ որ հանգամանքն է խանգարում, որ լիարժեք հագնի հայկականության շապիկը։ Ինքներս են մեզ խանգարում, մեր մեջ չափազանց շատ ատելություն կա։ Իսկ մենք գիտենք մի այսպիսի ճշմարտություն հնուց եկած, որ ինչ-որ մի բան կառուցելու համար մենք ընդդեմ և հակոտնյա գնալու ճանապարով պետք է դա չանենք, այլ հանուն և սիրով անելու հանգամանքով պետք է անենք։ Եթե կարճ ժամանակահատվածում ամբողջ բոլոր հայերը, ամբողջ աշխարհի իրենց ներսի չարությունը, ատելությունը մի կողմ դնեն եւ համախմբվեն, գոնե մի կարճ ժամանակահատվածում Հայաստանի ինքնիշխանությունը փրկելու եւ հայկական պետականությունը կայացնելու, ապա ես կարծում եմ, որ մենք չափազանց ծանրակշիռ ներուժ ունենք, որ չենք էլ գիտակցում ինչքան մեծ ներուժ ունենք։ Հետևաբար հայի ոգին այսօր ինչպես պետք է բուժի իր վերքերը, որպեսզի պատրաստ լինի եւ կենաց մահու այս մեր օրերում, այս իրավիճակում իր ահեղ խոսքը ասի։ Մի քանի ճանապարհներ կան, կա ներքևից դեպի վերև ընթացող process, երբ որ հանրային իրողություններում են դա գեներացում, դա կարան լինեն ազգային ինստիտուտների համատեքստում, եկեղեցի եւ այլն ազգային ինստիտուտներ, ընտանիք, ելի ազգային ինստիտուտի մաս է, հեղինակավոր անձիկ,
ովքեր որ հանրային կարծիքի գեներացման սուբյեկտ են հանդիսամ եւ կարող է լինել վերևից։ Վերևիցը ամենաարդյունավետն է, որը որ հիմա մեզ մոտ խնդրահարույց է։ Արդյունավետ է, որտեղ պետությունը ունի լայնարձակ հնարավորություններ՝ կրթության, գիտության, հեռուստատեսության, ենթակառուցվածքների, համապատասխան ռազմավարությունների մշակմամբ, ժողովրդի ներուժի գեներացմամբ եւ այլ եւ այլն։ Բայց մենք ինստիտուցիոնալ բաց ունենք։ Հայաստանի Հանրապետությունը ինստիտուցիոնալ բաց ունի։ Նախ մենք սահմանադրական խեղված իրողություններում ենք ապրում, երկրի հավասարակշռիչները խախտված են։ Պետության գերատեսչությունները հավասարակշռությունների եւ հակակշիռների հիման վրա են կարողանում աշխատել։ Մեզ մոտ այդ կապը չկա։ Այդ նյութական սիներգիայի կապը բացակայում է։ Հետևաբար արդյունավետություն անսալ պետությունից այս պահի դրությամբ ես քիչ հավանական եմ համարում եւ դա ուղղակի լոկալ ինչ որ ջանքերի եւ գերճիգերի միջոցով դա կարող է լինել, եթե նաեւ հաշվի առնենք այն հանգամանքը, որ չափազանց շատ կոլաբորացիոնիստներ են նստած տարբեր մակարդակներում, օտարպետությունը սպասարկող, օտարպետության շահերը։ Հետևաբար ես կարծում եմ, որ ներքևից վերև ընթացողը ավելի հավանական է։ Գուրգեն, խնդրում եմ պատասխանեք, այսօր այս ցաներ կացության մեջ ինչպես մենք ազգովի պետք է պայքարենք թշնամու հոգեբանական պատերազմի դեմ, այդ թշնամու հոգեբանական տերրորի դեմ։ Մենք հայրենիք ենք ժամանակավորապես կորցրել 100 հազարից ավելի Արցախից գաղթականներ կան Հայաստանում, նրանք կենաց մահու հանապազորիա հացի խնդիր են լուծում, դրան պլյուս թշնամու դեմքն են տեսնում։ Այո, ու թշնամին անընդհատ պարբերաբար սպառնում է, որ ներխուժելու է, պատերազմի է պատրաստվում, Սյունիքը վերցնելու է, անկլավների հաց, գյուղեր, հետո կարճ պատմական ակնարկ անեմ կրկին ու պատասխանեմ ձեր հարցին։ Անգլո-իսպանական պատերազմի ժամանակ Իսպանիայի թագավորը սպառնաց Անգլիայի թագուհուն, որ մեր արմադան կհաղթանակ կտանի ձեր արմադայի նկատմամբ, մենք գրավենք, կմտնենք Լոնդոնը, կգրավենք թագավորական ընտանիքին, կգախատենք, ձեզ էլ կսարքենք հարճ, եթե մենք կարողանանք ջարդել ձեր արմադան։ Պատասխանը գիտեք ինչ է լինում Անգլիայի թագուհուց։ Եթե հիմա ադրբեջանցին իր կամքն է, չէ՞, հրճակել, ասում է, այս կանենք, այն կանենք, այն կանենք, հայն էլ պետք է վստահաբար հասկանա եւ վստահաբար հավատա ու դավանի այն բանի, որ դա անհնարին է ադրբեջանցու համար։ Այն, որ մենք պետք է պաշտպանենք մեր հայրենիքը, դա քննարկման թեմա չէ։ Բայց այդ մեթոդ կա։ Տեղեկատվական պատերազմի ժամանակ մարդիկ պետք է յուրահավատ չլինեն, ստուգել ցանկացած տեղեկատվություն։ Ստուգել ցանկացած տեղեկատվություն, չի կարելի հավատալ մանավանդ սոցիալական կայքերում, սա մեկ։ Ժողովրդին եւ ազգին ու հանրությանը թևաթափ է անում եւ ապա կողմնորոշում է խուճապը։ Իսկ խուճապ առաջանում է, երբ որ մարդիկ իրենց քրիտիկական ստապ դատողությունը մի կողմ են դնում եւ շատ արագ ջուրահավատ են լինում առաջին պատահած տեղեկույթներին։ Հազիլի Գուրգեն, չի կարծում միայն բավական է, որպեսզի տեսնեն այդ այլադավան այլանդակ Ալիևի, բռնապետ Ալիևի դեմքը եւ արդեն դրանից այդ հոգեբանական տերրորը գալիս։ Ես կարծում եմ, որ մենք վհուկներ պետք է չստեղծենք մեզ համար։ Ալիևը մարդ է, և պետք է հասկանանք, որ մարդուց հրեշ կերտելով մենք մեր վիճակը չենք կարողանա։ Մենք պետք է կերտենք այդ հրեշը։ Ես կարծում եմ, որ այո, հրեշին հաղթելու համար ինչ որ չափով հրեշ պետք է դառնաք։ Տեսեք, դուք Իսրայելի օրինակն եք վերել, բայց Իսրայելի think tank կենտրոնները ասում են, եթե դու չես անում, քեզ են անում։ Այսօր, հարգելի Սիմոնյան, խնդրում եմ պատասխանեք, որ ուժերն են եւ արդյոք կան ուժեր, որոնք անկեղծորեն առանց հետին շահ հետապնդելու կարող են կանգնել Հայաստանի կողքին։ Մեզ համար հատուկ ոչ, բայց բարեբախտաբար տարածաշրջանի համար, բարեբախտաբար իրենց ռազմաքաղական շահերը եւ մեր ռազմաքաղական շահերը համընկել են, իրենք իրենց համար կկանգնեն մեր կողքը։ Դա ամերիկան է, հավաքական արևմուտքը։ Արևմուտքը ինչ որ ձևով հետ չի կանգնելու իր այդ տրամադրվածությունից այսօրվա նկատմամբ։ Եթե ռազմաքաղական շահերը փոխվեցին, հետ կկանգնի շատ հեշտությամբ։ Ռազմավարական շահերը ինչով է հնարավոր փոխվի։
Հնարավոր է փոխվի, երբ որ հետաքրքրությունները փոխվեն, բայց չի փոխվի։ Ինչու՞, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այլ ընտրանք է, ենթակառուցվածքների վրա նստած։ Իսկ մենք գիտենք, որ տարածաշրջանը մետաքսե ուղի, արևելքը արևմուտքին կապող այդ մեծ մայրուղու ճանապարհն է։ Հիմա ի՞նչ է, Չինաստան, Հնդկաստան այդ մայրուղին մտնում է Իրանի Իսլամական Հանրապետություն և ունի 3 ճանապարհ։ Իրանից մտնում է Իրաք, այնուհետև Թուրքիա, Իրանից մտնում է Ադրբեջան, այնուհետև կրկին Թուրքիա, և Իրանից կարող է մտնել միայն Հայաստան, որ Թուրքիա չի մտնում։ Հանում եք Հայաստանը, կրկին մտնում է Թուրքիա։ Եթե ստացվում է, որ 3 ճանապարհն էլ Թուրքիան է վերահսկում, գները սկսում է բարձրացնել և դառնում է գործոն։ Ո՞ւմ է դա շահեկան արևմուտք։ Այսինքն մենք պետք է այդ գործոնը շահարկենք, այսինքն մենք դարձել ենք այլընտրանք։ Հիմա Հայաստանի Հանրապետության հիմնական խնդիրը այն է, որ այդ այլընտրանքի քաղաքականությունը որդեգրելով ռազմաքաղաքական շրջադարձ կատարի, այնուհետև քայլ առ քայլ այլընտրանքից վերածվի հիմնականի։ Եվ դա դուք տեսնում եք որ եղանակով։ Ես տեսնում եմ դա Ռուսաստանի հետ կապող ռազմաքաղաքական և տնտեսական դաշինքների լքելու միջոցով։ Ռուսաստանի հետ բոլոր կապերը խզելով եք տեսնում։ Տեսեք, ՀԱՊԿ-ից, ԱՊՀ-ից և ԵԱՏՄ-ից դուրս գալով մենք հնարավորություն կունենանք Եվրոասոցիացիան և Հյուսիսատլանտյան անվտանգային համակարգի մաս դառնալու։ Սա մեզ կտա հնարավորություն վաստակելու ոսկե ժամանակաշրջան։ Միթե դա վտանգավոր չէ։ Շատ լավ գիտենք, որ Հայաստան-Թուրքիա սահմանը ով է պահում։ Ով է պահում։ Ռուսական զորքերը։ Ով ասեց, որտեղ եք տեսա ռուսական զորքեր Հայաստանում։ Բոլոր զորքերն են պահում։ Ռուսական զորքեր չկան Հայաստանում։ Դուք նկատի ունեք 102-րդ ռազմաբազան, որ ոչ տեխնիկա ունի, ոչ է թվաքանակ։ Հայաստանում ընդամենը գոյություն ունի ամենաշատ առավելագույնը 2000-ից 3000 հոգի մարդ։ Ընդ որում մեծ մասը հայկական հայեր են ծառայող այնտեղ։ Հիմա ստեղից հիպոթետիկ հարց եմ առաջացնում. 2000-3000 հոգին կարող է Էրզրումում տեղակայված 14-րդ բանակի դեմը առնել, որը հատուկ նախատեսված է ձեր ասած ինֆորմացիան ճշգրտված է։ Այո, որ այդքան ընդամենը ռուսզինվորական։ Այո, բայց դուք ստեղ 70,000, 80,000, 100,000 ռուսական բանակի տեսնում, 200,000-անոց ռուսական բանակ։ Չէ, ես թիվ չեմ ասում։ 2-3000 հոգին քրիտիկական զանգված չի։ Ստեղից հարց է առաջանում, գուցե դրոշն է պահում։ Այդ դեպքում ես էլ հարց եմ տալիս, այդ նույն դրոշը ինչի Սիրիայում չի պահում։ Ինչի միջերկրական ծովում չի պահում։ Միացյալ Նահանգների դիվանագիտական հովանոցը, բացառապես, եւ ընդ որում Թուրքիան այն Թուրքիան չէ, որը կար մինչեւ երկրաշարժները անատոլիական։ Այսօրվա Թուրքիան մոտավորապես $200 միլիարդ ներքին խնդիր ունեցող Թուրքիա է, որը այդ կապիտալը կարող է վերցնել բացառապես արևմտյան շուկայից։ Հետևաբար նա չի կարող հակոտնյա ընդանալ արևմուտքի կամքին։ Ստացվեց, որ ռուսները ստեղ պարզապես ներկայություն ունեն մեր գլխին, ոչ թե նրանցից պահելու, որ հանկարծ հայերը հանդգնություն չունենան ազատագրվելու։ Այդ մարդկանց գեղեցիկ պետք է տեղակայել իրենց մշտական տեղակայման վայրերում, այնուհետև մտածել ճանապարհներ ինքնաթիռներով ուղարկել իրենց ընտանիքներին։ Լավ, այսպես ասած, հայ-թուրքական սահմանը պահում է կամ ռուս զինվորականները, որ դուք քիչ առաջ նշեցիք մի քանի հազար, կամ ռուսական դրոշը։ Ոչ են, ոչ էլ են։ Լավ, եթե ենթադրենք դա է պահում։ Մի պահ ենթադրենք, որ դա է պահում։ Ենթադրեցինք եւ հրաժարվեցինք դրանից։ Ահա։ Ինչ ենք բախվելու։ Եթե ենթադրում ենք, որ դա է պահում, նշանակում է ագրեսիայի ենք բախվելու, բայց դա չի պահում։ Ինչի ենթադրենք, որ դա է պահում, եթե դա չի պահում։ Իսկ ի՞նչն է պահում։ Էլի ամերիկյան հովանոցը։ Ասացի, այո, Հայաստանի Հանրապետության ֆիզիկա աշխարհագրական տարածքի նկատմամբ վետո կա սահմանված։ Այսինքն ամերիկան եւ բայց մոռանում եք, Թուրքիան ՆԱՏՕ անդամ պետություն է։ Նա չի կարող ընդհանուր ամերիկյան հովանոցը եւ պահում է Ադրբեջանին եւ Թուրքիային։ Այո։ ՆԱՏՕ-ի միջոցով է Թուրքիային պահում։ Լծակները բազմազան են։ Բազմազան են լծակները։ Դուք մոռացել եք, որ սկանդինավյան պետությունների հարցով ՆԱՏՕ անդամակցության Թուրքիան ինչպեսի հոխորտանքներ էր անում, ի վերջո վավերացրեց, չէ՞։ Ֆիները հիմա ՆԱՏՕ անդամ են Թուրքիայի վավերացմամբ։ Թուրքիան չի կարող հակոտնյա ընդանալ արևմուտքի կամքին, այդ հնարավորությունները չունի, այն Թուրքիան չի, որը որ միջև երկրաշարժները կար։ Այդ անատոլական երկրաշարժների շղթան, դա երկրաշարժների շղթա էր, որը շառնակվելու է։ Ընդ որում տարբեր վերլուծաբանների կարծիքով 50 միջուկային զենքի պայթյունի հավասարազոր։ Ես ինձ որ մտածում եի այդ իրողությամբ, մտածում եի անգամ, եթե Թուրքիան ինչ-որ գերտերության հետ պատերազմի մեջ մտներ, ենթադրենք Ռուսաստանի հետ պատերազմի մեջ մտներ, 50 միջուկային զենք կկիրառեր Ռուսաստանը Թուրքիայի դեմ,
մեկ երկու առավելագույնը, չէ՞, որ ցնցի եւ հաղթանակի հասնի, բայց երկրաշարժը բնական աղետը այդ կումուլատիվ էֆեկտը առաջացրել է։ Եվ թուրք անվանի սեյսմոլոգներ ասում են, որ դեռևս մեծ վտանգ է սպասվում։ Շատ խորը ճգնաժամի մեջ է Թուրքիան, ֆինանսատնտեսական, լիրան գահավիժելը պատմական հակառեկորդներ է սահմանում։ Թուրքիայի վիճակը վիճակ չի, անկեղծ լինենք։ Նրանք որ կարողանային այդպիսի թափը պահպանել, հիմա հունական կղզիների շուրջ իրողություններ ծավալված կլինեն։ Մեծ էլի հոխորտում է Էրդողանը։ Դե դա բնավորություն է, չես կարող փոխել։ Կհոխորտա, կտեսնի, որ չի կարողանում, ինչպես ծերունին, որ հոխորտում է, բայց միևնույնն է չի կարողանում։ Ասվում է եւ տարածվում է լուրեր, որ հայկական հողում, որը այսօր Ադրբեջանի վերահսկողության տակ է, մասնավորապես Հադրութում, հրյանները բազաներ են տեղադրել։ Այո։ Եվ այդ բազաները մենք շատ լավ գիտենք, եթե հրյանները տեղադրում են, Իսրայելը տեղադրում է, ինչի համար է տեղադրում։ Սիրուն աչքերի համար, ոչ Իրանի սիրուն աչքերի համար է տեղադրում, ոչ Ադրբեջանի, ոչ մեր։ Այո։ Շատ լավ գիտենք, թիրախը լինելու է Իրանը։ Բայց այստեղից մի հետևյալ հարցն է ծագում։ Իրանը խոշոր պետություն է, 1,600,000 քառակուսի կիլոմետր տարածք, 2.5 Ուկրաինա կտեղավորվի Իրանում, եւ ոչ մի այլ չենք խոսում զենք զինամթերքի եւ 80 միլիոնանոց ազգաբնակչություն, որի մեծ մասը երիտասարդ է, 70%-ը մոտավորապես երիտասարդ է, Պասյանար այդ հանգամանքը չի գիտակցում Իսրայելը։ Գիտակցում է, դե դրա համար էլ չեն գրակում։ Չեն կարակում։ Բայց ինչու են նախապատրաստվում։ Նախապատրաստում են հետախուզական որոշակի քայլեր իրականացնելու, չգիտեմ, դե առասրա գիտեք ոնց։ Արդյունավետ պետությունները որոշակի ժամանակ առաջ պայթյուն տեղի ունեցավ։ Այո, բայց արդյունավետ պետությունները ելնում են ալտերնատիվ ապագաների հիպոթեզով։ Նրանք ամեն դեպքում դա անում են, հնարավորություն կլինի, ինչ-որ մի բան կանեն, հնարավորություն չի լինի, չեն անի, իսկ հնարավորություն չկա, դրա համար էլ չեն անում։ Իրանը խոշոր պետություն է։ Իրանի նկատմամբ ռազմական ինտերվենցիան անգամ Միացյալ Նահանգները չի հանդգնի։ Մեծ է, սարսափելի մեծ է Իրանը։ Իրանի նկատմամբ ռազմական գործողություններ իրականացնելը հեշտ չի, սա Իրաք չի, Ուկրաինան տեսանք։ Միթե մարդիկ մտածում են, որ կարող են ճեղքել դա Իրանը։ Իրանի նկատմամբ միայն մի գործիք կա, որ կարող է աշխատել ու միջև այս աշխատել է՝ ներքին պրոցեսները, ներքին խժդժությունները, ներքին պրոցեսը, հոգևոր, կրոնական, ազգային։ Ադրբեջանը շահին պետք է գցեն, հեղափոխություն արեցին։ Այաթոլային պետք է գցեն, հեղափոխություն կանեն։ Այդպիսի երկրների վրա չեն հարցակվում, դա ինքնասպանությանը նա բան է։ Փորձը ցույց է տվել, որ ներսից շատ լավ ստացվում է։ Այո, բայց ներսից չկարողացան, երկու անգամ փորձեցին, չեղավ։ Հիմա էլ ավելի խոշոր ծուղակ չեն պատրաստել Իրանի համար։ Պատրաստել են, բայց Իրանը դիմադրողականությունը բարձրացրել է։ Հիմա տեսան, որ այն ինչ որ այն ժամանակ աշխատում էր, հիմա չաշխատեց։ Հիմա պետք է փորձեն տեխնոլոգիական բան։ Ընդ որում ասեմ, խորթային միությունները ներսից պայթացրեցին։ Եվ այդ իդեոլոգներից մեկը Զբիգնև Բժեզինսկին էր, չէ՞, ինչպես կարելի է ներսից պայթացնել։ Իսկ գիտեք ոնց պայթացրեցին խորթային միությունը ներսից։ Երբ որ ամերիկյան եւ արևմտյան արժե համակարգը ներթափանցեց ԽՍՀՄ, երբ որ մարդիկ ռադիոներով երեկոյան Մոնտե Կարլո էին լսում, երբ որ Beatles-ը մտավ խորթային միություն, Coca-Cola-ն մտավ, Jeans-ը, ծամոնները, եւ ներսից պայթեց այդ երկիրը։ Ինչ եք կարծում, ինչ եք կանխատեսում որպես քաղաքագետ։ Գիտենք բոլորս էլ, որ յուրաքանչյուր խոշոր կայսրություն գալիս է մի շրջան, պատմությունից է տալիս, որ դա հավասարվում է հողին։ Այո։ Հատկապես երբ այդ կայսրությունը այդքան էլ բարոյական հիմքերի վրա չէ։ Այո։ Եթե փորձենք զուգահեռներ անցկացնել Ադրբեջանի եւ Թուրքիայի մասով։ Ադրբեջանի այդ բռնապետական կայսրությունը, որը ներքին քարոշչա մեքենան անում է ամեն ինչ իր իշխանությանը ծառայեցնելու համար, այնինչ հասարակ ժողովուրդը շատ լավ գիտենք, ինչպիսի վիճակում է եւ հղի է պայթելու վտանգով։ Տեսնում եք դա։ Այո, որովհետեւ Ադրբեջանում իշխանափոխություն չի եղել երբեք։ Վերանանք այն մտքից, որ LCB-ներ սկզբում, հետո Ալիևը եկավ, վերցրեց, բայց տրամաբանությունը նույնն էր, նրանից առաջ էլի Ալիևներ, էլի Ալիևներ, Ալիևից առաջ էլի Ալիևներ։ Այսինքն վերնախավը ամեն ինչ պայմանավորվում։ Եթե մի պահ պատկերացնենք մի իրողություն, որ այդ վերնախավը հեռացվում է իշխանություններից,
Արդյոք դիմակայուն կգտնվի այդ հասարակությունը, սա մեկ։ Ալևի աթորը ներսից է ճոճվում, ներսից է նագահանգեց լինելու, թե դրսից։ Դրսից, այո, որովհետև այդ ժողովուրդը սուլթանին գցելու ջիղ չի ունենալու։ Եվ երկրորդը դա նավթային ասեղն է։ Ընդ որում այդ նավթային ասեղը Ռուսաստանի կործանման պատճառներից մեկն է դառնալու։ Նավթային ասեղ կոչեցյալը ո՞րն է, տնտեսագետները շատ լավ գիտեն, որ այդ նավթագազային հումքի վրա տնտեսությունը երբ որ հիմնում կառուցում են, դա այնքան մեծ ռնդալից տնտեսական արդյունքներ է բերում, որ տնտեսության մյուս ճյուղերի վրա ուշադրություն չեն դարձնում, այսինքն դիվերսիֆիկացիա տեղի չի ունենում տնտեսության։ Հիմա եթե նավթի հետ ինչ-որ մի բան լինի, կամ ավարտվի, այսինքն պայթելու է երկու իմաստով էլ, այո, կամ նավթը ավարտվում է, կամ նավթը դառնում է ոչ արդիական, փոխվում է ամբողջ գլոբալ էներգետիկ իրողությունները, որտեղ մենք էներգետիկ չորրորդ ինդուստրիալ հեղափոխության առաջ ենք կանգնած, Կլաուս Շվաբի գրքերով գիտենք դա։ Ժամանակակից աշխարհը քննարկում է լայնարձակ ալտերնատիվ ալենտրանքային էներգետիկաների համատեքստում, կամ պատժամիջոցներ առնում, իրենց նավթը չեն առնում, ի՞նչ են անելու, ոչ մի բանը զարգացած չի։ Եվ ամենակարևորը, որը անկյունաքարայինն է, այդ մարդիկ չեն կարողանում բացատրեն իրանք ով են։ Իրանք մեկ ալբանացի են, մեկ թուրք են, մեկ իրանցի են, մեկ քաղաքագետ պատմագետ, գիտեք, որ դա բարդ process է։ Դե ինքնանույնականացումը Սամուել Հենթինգտոնը երկակի կերպով է նկարագրում, ասում է հին ավտոխտոն ազգերը, հին քաղաքակրթությունները ինքնանույնականացման պարագայում հարցադրումը կատարում են այսպես. Ով եմ ես։ Եվ բնութագրում են ճարտարապետություն, խոհանոց, մշակույթ, ֆիզիկա-աշխարհագրական տարածքներ, ինքնություն, էպոսներ, էպիկական մտածելակերպ եւ այլն եւ այլն։ Դա մենք ենք, հայերս։ Նոր ժողովուրդները այդ հարցը տալիս են հետեւյալ կերպ. ով չեմ կարող լինել ես։ Բացառման սկզբունքով, այսինքն։ Այո։ Եվ նրանք ընտրել են, որ մենք չենք կարող լինել հայ, եւ հակահայկականությունը նրանց ինքնության պայմանավորված կոնսոլիդացիոն հիմք է։ Հակահայկականությունը հանում ես, փշրվում է Ադրբեջան բուրգը, իսկ խաղաղության պայմանագիրը հակահայկականությունը հանելուն է միտված, դրա համար իրանք չեն գնալու խաղաղության։ Հետևաբար ես էլի եմ կրկնում, որ Կարֆագենը այնուամենայնիվ պետք է ավերվի։ Պարզ է, որ Ադրբեջանը անընդհատ մատ է թափ տալիս, հոխորտում է, եւ հայկական բոլոր բնակավայրերը ասում է, որ դրանք ադրբեջանական են։ Իր հայտարարություններից մեկում ասաց եւ էլի պնդեց, որ կարող է երևանցիները մի օր արթնանան եւ տեսնեն ադրբեջանական դրոշ։ Հայաստանը անվանում է արևմտյան Ադրբեջան եւ ասում է, որ մենք վերադառնալու ենք մեր պապերի երկիր։ Այդ հիպոթեզը, այդ թեզը Ադրբեջանը այսօր կարող է կյանքի կոչել։ Փորձում են, բայց ես համոզված եմ, որ չեն կարողանալու եւ տապալվելու են։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է արդեն քաջություն ունենանք ճշմարտության աչքերին նայելու եւ դիտակցենք, որ ի վերջո Կարթագենը պետք է ավերվի։ Եվ ինչու եմ ես այսպես դնում հարցը, որովհետեւ նրանք իրենց ռազմավարության մեջ Հայաստանին Բաքուն համեմատում են Կարթագենի հետ։ Այո։ Այո, որովհետեւ Հանիբալը բռնապետների խորհրդանիշն էր, ի հեճուկս հանրապետական հռոմի, որի սենատը փորձում էր պաշտպանվել, եւ ի վերջո հաղթանակ տարավ այդ ուղությունը, եւ մենք կարծում ենք պետք է կարծենք ավելի շուտ ազգովի, որ մենք պետք է հաղթանակ տանենք ինքներս, որովհետեւ եթե մենք չհաղթեցինք, ապա կպարտվենք, որը կլինի երկրորդ հայկական ցեղասպանությունը։ Ընդ որում այստեղ Ադրբեջանի հարցը երկրորդական է, մենք գիտենք, որ տարածաշրջանում երկու տարածաշրջանային տերություններ են ամբողջ ռազմավարությունը մտածում, դա Ռուսաստանն ու Թուրքիան են, եւ Հայաստանի Հանրապետության կանխակալ քայլերը պետք է լինեն այդ պետություններից բխած ռիսկերը չեզոքացնելուն։ Ես միշտ ասում եմ, որ իբրև վերլուծաբան եւ գիտության մարդ, որ ցանկացած պետության համար մեկ խնդիրը վատթարագույնին պատրաստվելն է։ Մենք իրավունք չունենք երևակայական ինչ-որ ռիսկեր պատկերացնենք տարբեր մասշտաբայնության եւ պատրաստվենք դրան։ Ինչու եմ սա ասում, որտեղ նախկինում մենք համեմատական էինք վերցնում այսպես կոչված հարավային Կովկասի երիակը։ Եվ ես կասեմ, ինչու եմ ես ճակերտների մեջ առնում այդ հարավային Կովկաս եզրույթը, այնուհետև ձեր հնչեցրած հարցի մեջ շատ կարևորագույն հանգամանք կար, որ շատերը ուշադրություն չեն դարձնում դրան, էպիցետների եւ տեղանունների թուրքիֆիկացման հանգամանքը։
Նախ պետք է ֆիքսենք, որ Գյուլիստանի եւ Թուրքմենչայի պայմանագրով երբ որ տարածաշրջան անցավ իմպերիայի կազմ, 1853 թվականին ռուս ցարի հրամանով նրա խորհրդական Լիտվինը սկսեց ռուսական իմպերիայի վարչատարածքային միավորների բարեփոխման լայնածավալ աշխատանք կատարել։ Եթե մենք բացենք ամբողջ քարտեզը իմպերիայի, ապա նոր նվաճված տարածքները այնքան փոքր են իրենց չափով, այդ ամբողջ տարածքը Հայաստան, Ադրբեջան եւ Վրաստան, որ իմպերիայի կազմում նոր վարչատարածքային անվանման ներմուծումը անհիմն էր եւ անիրատեսական նրանց զուտ գործառնական իրողությունները իրականացնելու համար։ Հետևաբար ինչ արեցին, արդեն իսկ գոյություն ունեցող Կովկասը, որը որ կար որպես վարչատարածքային մաս, ընդլայնեցին դեպի Արաքս եւ ստացվեց այն, որ հայերը լինելով մերձավոր արևելյան ազգ, խոսելով հնդ-եվրոպական լեզվա ընտանիքում, ընտանիքին պատկանող լեզվով, հայտնվեցին կեղծ կովկասացման իրողություններում։ Սա ինչ ռիսկեր ունի, որովհետև եթե մենք մերձավոր արևելյան ազգ ենք, մեզ թուրքերը ասում են՝ դուք մերձավոր արևելյան եք, չէ՞։ Այդ դեպքում ի՞նչ գործ ունեք Կովկասում։ Ուրեմն եկել եք։ Բայց բանից պարզվում է, որ ոչ թե մենք ենք եկել, այլ դա տանունն է տարածվել մեր նկատմամբ։ Սա ինչով է կարևոր, որովհետև մենք գիտենք, երբ որ մենք կոգնիտիվ պատերազմների համատեքստում իրականացնում ենք տեղանունների, բնակավայրերի, աշխարհագրական որոշակի լեռնազանգվածների կամ ջրային արգելապատնեշների վերանվանում, մենք մենթալ առումով գրավում ենք այդ տարածքը, մինչև որ գետնի վրա կգրավենք։ Ինչը որ անում է փայլուն Ադրբեջանը։ Ադրբեջանը, բայց միայն Ադրբեջանը եւ տարածաշրջանում դա տեղի չի ունենում։ Օրինակ հայկական լեռնաշխարհը ջնջելու համար Անատոլիան են շրջանառում։ Օրինակ Իրանի իսլամական հանրապետությունը ասում է Պարսից ծոց, արաբներն ասում են արաբական ծոց, Չինաստանը ասում է չինական ծով, Միացյալ Նահանգներն ասում է դեղին ծով, Թուրքիան ասում է այլևս ինձ Թուրքիա մի ասեք, ինձ ասեք Թուրքիե։ Այո, եւ վերականգնեց Հնդկաստանը հազարամյակներ բոլորը Ինդիա են ասում, ասում են ոչ, մեզ կասեք այսուհետ Բհարատ։ Իսկ մենք մի երկու երեք բրոշուր ենք հրատարակել քաղաքականությունը Անդրկովկասում, հարավային Կովկասի երկրներ եւ այլ, այդ բրոշուրները սրբության սրբոցի նման պաշտպանելու համար իրականության հետևից չենք գնում, ասում ենք դե աշխարհը մեզ ճանաչում է որպես Կովկաս։ Եղբայր, դու ի՞նչ ռացիոնալ քաղաքականություն ես անում, որ աշխարհը քեզ հավասարարժեք ճանաչի։ Ճանաչի այնպես, ինչպես որ դու ես ներկայացնում եւ պարտադրում ես մյուսներին։ Որովհետեւ մենք անուն ունենք, ծանոթանալուց մեր անունն ենք ասում, չէ՞, որ մարդիկ ամեն պատահած անունով մեզ չդիմեն։ Հիմա նույնը արտացենք պետություններին, պետությունները ներկայանելի պետք է լինեն։ Ընդ որում, երբ որ մենք մնում ենք CIA-ի կայքը, CRU-նա, մարդիկ այդպես են կարողանում ճանաչել։ Տարբեր երկրների մասին ինֆորմացիա կա եւ բաց ինֆորմացիա է, բոլորը կարող են մտնել այդ կայքը եւ տեսնել։ Հայաստանի մասին գրված է, որ Հայաստանը մերձավոր արևելքում տեղակայված պետություն է, նրանք կարծում են, որ իրենք կովկասցի են տեղակայված։ Մերձավոր արևելքում տեղակայված պետություն, որի քաղաքացիները կարծում են, թե իրենք կովկասցի են։ Դասական աբսուրդ։ Այո։ Գուրգեն, այն որ Թուրքիայի ռազմավարական նպատակը Ռուսաստանի օժանդակությամբ հարավային Կովկասում մեծ դիրք ձեռք բերելն է, այսպես կոչված հարավային Կովկասում։ Այո, մեծ դիրք ձեռք բերելն է Ռուսաստանի օգնությամբ։ Չեք կարծում, որ Ռուսաստանի օգնությամբ այդ դիրքը ձեռք բերի ու հեզաճկուն ձևով Ռուսաստանին դուրս մղի տարածաշրջանից։ Արդեն դուրս է մղել։ Արդեն դուք Պեսկովի հայտարարություններին ծանոթ եք, չէ՞, որ ասել է, եթե պետք է Ռուսաստանը դուրս գա տարածաշրջանից, ավելի լավ է գան թուրքերը, ոչ թե ֆրանսիացիները։ Արդեն Ռուսաստանը գնում է։ Չէ, ասում է, բայց դուրս չի եկել։ Հիմա տեսեք, Ալբերտ Էնշտայնը ասում է, այն ինչ որ մի բանը կատարվում է մեկ անգամ, դա պատահականություն է, իսկ եթե նույն բանը կատարվում է երկու անգամ, դա օրինաչափություն է, էլի է լինելու։ Ռուսաստանը երկու անգամ տարածաշրջանից դուրս է եկել։ Արդեն հիմա երրորդը էլի է լինելու։ Սա Էնշտայնյան ֆիզիկայի հավանականությունների տեսություն է, սա օրինաչափություն է, որ Ռուսաստանը դուրս է գալու։ Հիմա ռուսները ռազմական ղեկավարությունում երբեք չեն բարձրաձայնում այն ռիսկերը, որոնք որ այնքան անհավանական են, որ այն երևակայելի։ Նշանակում է հավանական է, որ դուրս են գալու, չէ՞, որ Բարսաշյան ընդ որում Պեսկովը Պուտինի խոսափողն է նա։ Այո, անմիջական։ Եթե մենք պետք է դուրս գենք, թող գան թուրքերը, որտեղ նրանք այդ մեծ խանի տարածությունը համատեղ են պատկերացնում միասնական տնօրինմամբ։ Կոալիցիա, ընդ որում նրանք իրենց համարում են որպես խանի հետնորդներ,
Պուտինը ես վերջերս ասեց ռուս Մոսկովիայի բաները, իշխանները հաճախ ընծաներ եւ խոնարհանքներ էին տանում մեծ խանին եւ ասոցիացվում էին։ Ընդ որում սա գիտեք որտեղից է գալիս, Դուգինից։ Դուգինը ընդ որում հիմա ես ձեզ ասեմ, որ Ռուսաստանի վերնախավի բոլոր անհատները Սանկտ Պետերբուրգի թուրքագիտության բաժինը ավարտած մարդիկ են, նրանք թյուրքոլոգ են, թուրքագետներ են եւ թուրքագիտությունը ուսումնասիրվել է շատ խորությամբ։ Դուգինը կնքահայրն է ռուս-թուրքական սիմբիոզի։ Միջև հիմա էլ ինքը համարում է Ռուսաստանի դաշնության գլխավոր գաղափարախոսը։ Ռուսաստան, Թուրքիա այդ պորտալարը անկախտելի է։ Այո, եւ վեճը գիտեք ինչումն է գնում։ Աստղը որտեղ պետք է լինի, Մոսկվայում թե Կոնստանտնոպոլսում։ Ամենը վեճը, վեճի առարկան դա է։ Ինչու՞, որովհետեւ դեռևս այսպիսի մի հանգամանք կա, որ թուրք ժողովուրդը պասյանար ժողովուրդ է, ավելի պասյանար, քան ռուսը։ Ռուսը որպես որակական հատկանիշները անդադ կորցնող հանրույթ է, ռուսի եվրոպական ընկալումը կամաց-կամաց կորսվում է։ Այն ռուսին, որ մենք սլավոն պատկերացրել ենք որպես եվրոպական արժի համակարգի մաս, ժամանակակից Ռուսաստանում արդեն այդ հիպոթեզը ջնջվում է։ Եվ սա ցավալի է, մենք մասնավորապես հայ ժողովրդի համար է ցավալի, որովհետև մենք կարծրատիպեր ենք փշրվում մեր մեջ, մենք մեր ճակատագիրն ենք պատկերացնում եւ անվտանգային համակարգն ենք պատկերացնում այդ ժողովրդի հետ։ Բայց արի ուտես, որ իրողությունները արդեն անվերահսկելի իրավիճակ են ձևավորել եւ փոխվում են անքան հարահոս, իսկ մենք չկարողացանք գոնե Պերց Զեյթունցյանի ասացի նման տարածաշրջանում այնպիսի երկիր կառուցենք, որ դա լիներ վրեժը մեր ցեղասպանության համար։ Այնպիսի երկիր, որտեղ հայը երջանիկ կապրեր, բարեկեցիկ, ծայրաստիճան արդար մթնոլորտում, մերիտոկրատիայի շնորհապետության իրողություններում, դեռ ավելի արժանավորների իշխանության իրողություններում, շնորհապետության, երբ որ ամեն հայ պաշտպանված կզգար եւ անվտանգ կզգար, այնուամենայնիվ մենք չկարողացանք ձախողեցինք, բայց սա չի, դեռ ավելին ավելի կորցրեցինք։ Կորցրեցինք ժամանակավոր, ես հույս ունեմ, որ եթե մենք վերարժեվորենք եւ վերգտնենք ինքներս մեզ, կորոսվածը նորից կարող ենք հետ բերել։ Մեզ պետք է խաղաղության պայմանագիրը։ Չեր խանգարի։ Լավ, թակարդներ չկա լարված։ Լարված թակարդներ կան, բայց թղթերը չեն պայմանավորում իրողություն։ Իրողություններն են պայմանավորում թղթերին։ Խաղաղության պայմանագիրը հիմք է, որ պիսի Ադրբեջանը նորից եւ վերստին չհարձակվի Հայաստանի վրա։ Կդժվարացնի, բայց չի խանգարի։ Մենք ինչքան ենք տեսել բազմաթիվ խաղաղության պայմանագրեր, որոնք միաժամանակ հետո ոտնահարվել են տարբեր պատմության ընթացքում տարբեր ժողովրդների մոտ։ Որքանով է ճիշտ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Շատ լավ գիտենք, որ Հայաստանը Ադրբեջանին երբևէ պատերազմ չի հայտարարել։ Հայաստանը, եթե ստորագրի այդ խաղաղության պայմանագիրը, այսինքն չի դառնալու միանգամից, այսպես ասած, պատերազմական երկիր։ Չէ, տեսեք, այստեղ բացի Լեռնային Ղարաբաղի հանգամանքը, Հայաստան-Ադրբեջան պատերազմ է կա, մի մոռացեք, որ իշխանասարում նստած են, Սև լճերի շուրջ Ջերմուկին են մոտեցել։ Հայաստանը երբեք չի հարցակվել։ Հա, բայց մեզ հարցակվել են, չէ՞, մենք ասենց թե՞ն էս պատերազմի մեջ ենք։ Երբ որ մենք չենք էլ հարցակվում, մեր վրա հարցակվում են, մենք պատերազմ, երբ որ ինչ-որ մեկը հարցակվի ուզենա մեզ ծեծի, մենք իրան փոխադարձ հարված հասցնենք, չհասցնենք, միևնույնն է, կռվի անդամ մեջ ենք։ Որն է հայի ֆենոմենը։ Հայ ունի մի շատ կարևորագույն հատկանիշ իմ գնահատմամբ։ Ունենալով պահպանողական արժեհամակարգ, կարճաց մնալով իր արժեհամակարգին, միևնույնն է, շատ մեծ հաղորդակից է նորին։ Մենք նորանալու հնարավորություններ ունենք։ Նորանալու, եւ ես առաջ անգամ ձեր եթերում կասեմ, որ հայ Հայաստանի եւ հայի գլխավոր սիմվոլը Փյունիկն է։ Մենք անընդհատ ոնց որ այրվենք, մոխրանանք, որ պիտի վերջանայինք։ Մեկ է տեսնում ես մոխիրներից նորից էլի ծնվում ենք։ Մենք Փյունիկ ենք։ Այդ հառնելու, այդ ծնվելու պրոցեսը մենք տեսնելու ենք։ Իհարկե, մենք անընդհատ ենք տեսել։ Դեն դրանով էլ երևի քան շատ ենք լինելու։ Մենք հիմա մասնակիցն ենք, ուզած մանավանդ մեր սերունդը, մեր ուսերին անկած, գիտեք, չէ՞, մեր սերնդակիցների։ Մենք ենք պատասխան տալու ապագայի համար, արդյոք Հայաստանը փրկվես թե ոչ։ Մեր սերունդը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, որ այսօր այստեղ եք։ Շնորհակալություն։ Տեսլականի տաղավարում զրուցում էի քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, խաղաղություն Հայաստան աշխարհին։